Kevani Ghazaryan, Pan Pashinyan, veradarnalov Vartanaskanyani, ir tesaugherdzum, khoselov michazgayin iravunki masin, na arach kashets inknoroshman iravunki karevorutyuna yev nshets vor Անգամ Արցախի համար դժվարագույն այս իրավիճակում հնարավորություն կա պաշտպանելու եւ առաջ մղելու ինքնորոշման, ինքնավարության իրավունքը։ Միաժամանակ հիշեցրեց, որ մինչեւ հիմա աշխարհում չի եղել մի ազգ, որը ինքնակամ հրաժարված կլինի ինքնորոշման իր իրավունքից եւ անգամ ընդհուպ տասնամյակներ արկախած պահելով այդ չլուծված ինքնորոշման հարցը եւ նույնը պահում են, չեն հրաժարվում։ Մտավախություն հայտնեց, որ հայերը կարող են լինել առաջինը, որոնք ինքնակամ կարող են հրաժարվել ինքնորոշման իրենց իրավունքից։ Հիմա, ինչ եք կարծում, հնարավոր չէ կամ չեք փորձել որևէ անգամ համատեղել փորձառու դիվանագետների սփյուռքի կարող ուժերի ներուժը մեկնարկելու, նախաձեռնելու ինքնորոշման իրավունքի իրացում Արցախի։ Գիտեք, ձեր հարցի մեջ ես կարող եմ ուղղակի, որպեսզի ես ճիշտ փորձում եմ հետևել հայտարարություններին։ Բայց ես բոլոր հայտարարությունները չեմ, որ տենց ճշգրիտ հիշում եմ։ Դուք ասցիք, որ Օսկանյանն ասել է ինքնորոշման եւ ինքնավարության հնարավորության մասին։ Այո։ Բայց այստեղ հակասություն կա։ Գիտեք ինչու՞ հակասություն, ձեզ չի վերաբերվում։ Եթե այդպես, որովհետեւ եթե այդպես ասել։ Այդպես ինքնավարություն։ Եթե այդպես ասել, որովհետեւ եթե ինքնավարության մասին ենք խոսում, այդ նշանակում է, որ նույնիսկ ինքը Օսկանյանը, ով ինչքան, եթե ճիշտ եմ հիշում, աջակցում էր կամ աջակցում է այն նախաձեռնությանը, որ Ադրբեջան Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելը պետք է լինի քրեորեն պատժելի, ինքը փաստորեն այս փաստով ընդունում է Ղարաբաղի Ադրբեջանի կազմում լինելու հանգամանքը, որովհետև ինքնավարություն նշանակում է Ադրբեջանի կազմում։ Եվ ավելին ասեմ, ես քննիչ հանձնաժողովում ստիպված եղա հրապարակել Լիսաբոնի գագաթաժողովի թղթերը, ԵԱՀԿ, որտեղ նախագահի հայտարարության մեջ ինքնորոշման իրավունքը հենց որպես ինքնավարության իրավունք էր մեկնաբանված Լեռնային Ղարաբաղի համատեքստում։ Եվ եթե այսպես է, նաև դուք ուշադրություն դարձրիք մի հանգամանքի վրա, որ ըստ էության, սրանով հանդերձ Օսկանյանը ընդունում է, որ իր բանակցային տրամաբանությունը եղել է ինքնավարությունը Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կազմում և ինքը չի կարողացել հասնել դրան։ Հասկանում եք, չի կարողացել հասնել, փորձառու դիվանագետ լինելով։ Բայց ես եմ ասում, ինչու են ես, հասկանում եք, ես էլ եմ ասում, ես ձեզ անկեղծ խոստովանում եմ, որ ես բոլոր մանրամասներով չեմ կարդաց, ինձ համար տեղեկանքներ եմ պատրաստում, ես փորձում եմ հետևել և փորձում եմ կարևոր բաներ դուրս քաղել։ Ես իմ ասածը վերաբերվում այն պարագային, եթե դուք ճշգրիտ եք մեջբերում։ Բա ինքնավարությունը ի՞նչ է, եթե ոչ Ադրբեջանի կազմում, եթե վերցնենք այդ տրամաբանությունը։ Իսկ ինքնորոշման իրավունքի իրացման մասին պոտենցիալ ուժերի համատեղման միջոցով նման գործընթաց մեկնարկելու փորձ, մտադրություն, մտահղացում երբևէ ունեցել եք այս ընթացքում վերջին շրջանում։ Տեսեք, եկեք մի հատ կողմնորոշվենք։ Ես ասում եմ, որ Լիսաբոնի գագաթաժողովը մեկնաբանել է ինքնորոշումը, ինքնորոշման իրավունքը։ Լիսաբոնի գագաթաժողովը, որտեղ մենք վետո ենք դրել, հարգելի գործընկերներ, ինքը չի ասել Լեռնային Ղարաբաղը ինքնորոշման իրավունք չունի։ Ինքը ընդհակառակը ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի իրացման շրջանակներում, և Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնավարություն ստանա Ադրբեջանի կազմում։ Այդ ժամանակ Վարդան Օսկանյանը եղել է մեր հիմնական բանակցողը ԵԱՀԿ-ի շրջանակներում։ Եթե Տեր Պետրոսյանի
հարցազրույցներ եւ հուշերը ծանոթացել եք, երբ որ հայկական պատվիրակությունը մեկնել է Լիսաբոն, հենց Վարդան Օսկանյանն է դիմավորել պատվիրակության, այսինքն ինքն է եղել բանակցողների խմբում։ Ինչ վերաբերում է կոնսոլիդացնելուն, ես այդտեղ համաձայն եմ մեր հարգելի գործընկերների հետ, որ մենք իրավունք չունենք կանխորոշելու կամ որոշելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ճակատագիրը։ Եվ դրա համար կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքը խոսի իր ճակատագրի վերաբերյալ, եւ ձեր նշած հանգամանքների բերումով Բաքու Ստեփանակերտ ֆորմատով միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Ես կարողացա այդ միտքը ներկայացնել, որ ինքնորոշում այդքան ասում ենք, այստեղ եմ ես ասում հասկացությունների հարցում, չէ՞։ Նաեւ ինքնորոշում ասելով մենք բոլորս հասկացել ենք, որ դա նշանակում է անկախություն, չէ՞, Լեռնային Ղարաբաղի։ Բայց հիմա Լիսաբոնի գագաթաժողովի թղթերը հրապարակված են, եթե չեմ սխալվում։ Ամեն դեպս ես ունեմ այդ թղթերը, չնայած վստահ չեմ, պետք է որ հրապարակված լինեն, հրապարակված են։ Այնտեղ նախագահողի հայտարարը, երբ որ Հայաստանը վետո է դրել, նախագահողը միջազգային հանրության դիրքորոշումն է ներկայացրել, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է կարգավորվի ինքնորոշման իրավունքի իրացման շրջանակներում, եւ Լեռնային Ղարաբաղը պետք է Ադրբեջանի կազմում ունենա ինքնավարություն։ Կարողացամ միտքը ներկայացնել, ինքնորոշում ինչա նշանակում միջազգային հանրության, բայց ես դրա համար եմ ասում, կա միջազգային ընկալում եւ կա մեր ընկալումը։ Մենք ասում ենք կապ չունի, դուք ոնց եք ընկալում, մեր ասածը սենց է, բայց չի աշխատում այդ տարբերակը։ Բայց ոչ մեկ չի խանգարում, որ Ստեփանակերտը իր երկխոսության գործընթացում իր օրակարգը բարձրացնի եւ փորձի հասցեագրել, եւ նաեւ դրա կրողն ու պատասխանատվության եւ իրավունքի կրողը ինքը լինի։ Մենք այս ուղությամբ ենք աշխատում։ Հայաստանն էլ, այո, աջակցի ինչով կարող է ընդհանուր խաղաղության համատեքստում, բայց մեզ համար, ինչպես ասացի, առաջնահերթ է Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության պահպանությունը։ Վրդատ Մուշեղյան, հետք։ Պարոն Փաշինյան, մոտ մեկ ամիս առաջ Թուրքիայի նախագահ Էրդողանը մի հայտարարություն արեց, ասելով, որ իր բարերով Զանգեզուրի միջանցքի հետ կապված խնդիրը ոչ